Իզմիր լեմբրշկական կենտրոնի ռադիոլոգիայի բաժանմունքը գործել է դեռ պրոկտոլոգիայի գիտահետազոտական կենտրոնի ժամանակ, սակայն 2015 թվականին բաժանմունքը ձեռք է բերել երկու գերհզոր սարք՝ դա համակարգչային տոմոգրաֆն է եւ մագնիտ-ռեզոնանսային տոմոգրաֆը, եւ այդ ժամանակից ի վեր մենք մատուցում ենք մի շարք ծառայություններ։ Ուրեմն մենք բացի համակարգչային շերտագրման սարքից եւ MRT-ից ունենք նաեւ թվային ռենտգեն ապարատ եւ երկու սոնոգրաֆիկ սարք։ Ունենք 3 համակարգչային տոմոգրաֆիայի բժիշկ, 2 մագնիտ-ռեզոնանսային, 2 սոնոգրաֆիստ եւ 2 ռենտգեն բժիշկ։ Բժիշկները պարբերաբար անցնում են տարբեր վերապատրաստումներ եւ բավականին հմուտ մասնագետներ են, ունեն բավականին բարձր գիտելիքներ։ Սոնոգրաֆիայի կաբինետում կատարվում է սոնոգրաֆիկ բոլոր հետազոտությունները՝ ներարյա դոպլերոգրաֆիան, հոդերի սոնոգրաֆիան, վահանաձև գեղձի սոնոգրաֆիա, որովայնի եւ փոքր կոնքի խորոչների օրգանների սոնոգրաֆիա։ Վերաբերվում է մագնիտ-ռեզոնանսային տոմոգրաֆիայի եւ համակարգչային տոմոգրաֆիայի, ապա ցանկալի է որ այդ հետազոտություններին պացիենտները գան արդեն բժիշկների ցուցումով։ Քանի որ Իզմիրլյան բժշկական կենտրոնը բազմապրոֆիլ հիվանդանոց է, հիմնական մեր հիվանդների կոնտինգենտը դա հենց մեր հիվանդանոցի բժիշկների կողմից ուղղորդված հիվանդներ են, սակայն իհարկե ունենք ամբուլատոր հիվանդներ եւս, որոնք նախընտրում են մեր մոտ գալ հետազոտվելու։ Խոսքը նաեւ վերաբերում է այն հիվանդերին, որոնք այսպես ասած քրոնիկ հիվանդներ են, այսինքն իրանք պարբերաբար տարվա մեջ 2-3 անգամ գալիս են հետազոտվելու։ Տարիների ընթացքում ունեցել ենք կայուն աճ, օրինակ 2020 թվականին արդեն մենք ունենք մոտավոր 27000 այցելու, իսկ օրինակ նախորդ տարի 31000-ից ավելի բուժառու է այցելել մեր բաժանմունքը, ինչը խոսում է հիվանդների վստահության մասին։ Եվ երբ որ մենք խոսում ենք, թե ինչու հենց Իզմիրյան բժշկական կենտրոնի ռադիոլոգիայի բաժանմունք պետք է այցելի պացիենտը, ես ուզում եմ նշել, որ ցանկացած լավ ապրանքի հիմքում կապ չունի դա ծառայությունը թե ապրանք, ընկած է բավականին մեծ աշխատանք, թիմային աշխատանք, լավ կոորդինացված աշխատանք, ինչպես նաև յուրաքանչյուր պացիենտի նկատմամբ ինդիվիդուալ մոտեցում։